Բարև ձեզ, այսօր դիտարկենք մայիս ամսին, ինչ է մեզ սպասվում. Հիմա արդեն Պլուտոն մոլորակը, որը որ հիշում եք, շատ ենք խոսել նրա մասին, մտել էր ջրհոսի կենդանակերպ և մեր կյանքն է փոփոխում, դանդաղում է և մայիսի հենց մեկին նա հետադարձ շարժման մեջ կլինի, կփոխի իր շարժումը և պետք է գնա հետ այծեղջյուրի կենդանակերպ, դա կլինի արդեն հունիսի 12-ին. Այնտեղ գործերը կավարտվի, Պլուտոնը իր գործերը կանի, պետական մարմինների հետ կապված, պետականության հետ հարցերը փորձի լուծել և միգուցե ավարտելով իր գործերը, վերջապես դեռ 24 թվին նա հետո առաջ է անելու և 24 թվի վերջում վերջապես վերջնականապես կմտնի 20 տարով նույնիսկ ավել ջրհոսի կենդանակերպ և փոփոխումները այստեղ արդեն կսկսվեն, իսկ ինչ փոփոխումներ մենք արդեն խոսել ենք ձեր հետ, գիտեք. Երբ մոլորակը փոփոխում է իր կենդանակերպը, ապա մթնոլորտը և ընդհանրապես ընդհանուր էներգետիկան խիստ փոփոխվում է. Այստեղ նույնն է կատարվելու, այսինքն նա կվերադառնա այծեղջյուր, էներգետիկան կփոփոխվի, բայց այս ամենի ընթացքում, այս ամբողջ ժամանակ Պլուտոնը լարված ասպեկտներ է անում, այսինքն լարումները շատ մեծ կլինեն. Հիմա օրինակ արդեն ձևավորվում է լարված ասպեկտ արևի հետ. Արևը և Պլուտոնը միասին երկուսն էլ հզոր էներգետիկ մոլորակներ են, այդ պատճառով այս լարվածությունը շատ ուժեղ կլինի մայիս ամսվա ընթացքում, քանի որ արևից հետո այս վերջի աստիճանը կանցնի Հոյի և ցուլի առաջի աստիճանները, նաև Յուպիտերը, բարձացող հանգույցն էլ ընդեղ է և ստացվում է, որ լարվածություն դեռ բավական ժամանակին կշարունակվի, դա նույնիսկ կարող է բերել կոնֆլիկտային սիտուացիաների. Շատ իրադարձություններ են մեզ սպասվում և բավական լարված. Փոփոխություններ են լինելու որոշակի այս ժամանակաշրջանում, հատկապես մինչև մայիսի կեսը. Մայիսի կեսին, ուրեմն գիտեք, հիշում եք, 21-ին, 20-ին նորալուսին էր, այսինքն լուսնի խավարում էր, 21-ին Մերկուրին հետադարձ շարժում սկսեց, և այդ հետադարձ շարժումը կշարունակվի մինչև մայիսի 15-ը։ Եվ տեսեք, մայիսի 15-ին Մերկուրին ուղվում է, և հենց 16-ին Յուպիտեր մոլորակը կմտնի ցուլի կենդանակերպ։ Այստեղ նույնպես էներգետիկա կփոխվի։ Հիշում եք դե, Մերկուրին քանի հետադարձ շարժման մեջ է, նորը չենք սկսում, ավարտում ենք սկսած գործերը, շարունակում ենք աշխատել, մեր առօրյան շարունակվում է, սակայն հիշեք ուղղակի, որ նոր գործեր չպետք է սկսեք, կարող եք վերադառնալ, վերանայել հին գործերը, նույնիսկ մարդիկ կարող են անցյալից հայտնվել ձեր կյանքում, որոնց հետ հարաբերությունները երևի թե որոշակի դարձնելու կարիք կա, Մերկուրին լինելու է հետադարձ, հիշեք, մինչև 15-ը հունիսին։ Այս ամբողջ լարված ժամանակաշրջանում ոչ միայն ընդհանուր մթնոլորտն է լարված, միջազգային մթնոլորտն է լարված, մեր գործերի մեջ նույնպես կարող են լինել հոչնդոտներ, լարվածություններ, բայց ամենակարևորը ուշադրություն դարձրեք ձեր առողջականին, քանի որ երբ էներգետիկան լարված է, լարվում է նաև առողջական վիճակը, քանի որ քրոնիկ հիվանդություններն են գլուխ բարձրացնում, այնպես որ մայիսից արդեն շուտով մի շաբաթից ամիսը ավարտվում է, մայիսից սկզբից հենց շատ օգտակար է, որպեսզի այդ լարվածությունները հանել,
սուբլիմացիա անել էներգետիկան, այսպես ասած, շատ կարևոր է ֆիզիկական աշխատանք անել կամ գնալ դահլիճ պարապելու, որպեսզի էներգետիկան լարումները հանել կամ արդեն գարուն է, բոլորը իրենց ամառանոցներում աշխատանքներ են տանում, այն շատ օգտակար է այդ ֆիզիկական աշխատանքները. Պետք է շատ շարժվել, որպեսզի առողջականը մի քիչ ձեր էներգիան, ձեր էներգետիկան օրգանիզմի տոնուսի մեջ պահել. Շատ լավ ժամանակաշրջան է, արևը արդեն ցուլի մեջ է, և ցուլի կենդանակերպում ևս կան Մերկուրի և Ուրան մոլորակները, և վարձացող հանգույց, այսինքն ցուլի կենդանակերպում բավական էներգետիկ մոլորակներ կան. Այս ժամանակաշրջանում շատ օգտակար է, ժամանակաշրջանը շատ օգտակար է ստեղծագործ մարդկանց համար, որովհետև այն նրանք պետք է պլանավորեն, ավելի ակտիվ կլինեն իր ստեղծագործական, իրենց ստեղծագործական ոլորտներում, և նրանք պետք է մի քիչ շտապեն, քանի որ շատ մեծ պլաներ ունեն նրանց իրագործելու համար. Իրագործելը շատ ավելի լավ կստացվի մայիսի կեսից հետո, և շատ բան կարող եք հասցնել և արդյունքներ ունենալ, արդյունքներ բավական լավ ստանալ. Լիա լուսինը, այսինքն լուսնի խավարումը, տեղի կունենա 5 մայիսի, այստեղ էներգետիկ անկում է տեղի ունենում այս խավարման ժամանակ, այստեղ հենց պետք է ուշադիր լինեք, որպեսզի ընդհակառակը շատ չաշխատեք այդ օրերին, պլյուս մինուս մի քանի օր, 5-ից, որովհետև ձեր օրգանիզմի էներգետիկան կտրուկ կարող է պակասել. 7 մայիսի Վիներա մոլորակը մտնում է խեցգետնի նշան, նա հիմա ասացի երկվորակում է, նա կմտնի խեցգետնի կենդանակերպ. Այստեղ ուրեմն խեցգետնի կենդանակերպ, երբ նա մտավ, մի քիչ կբարելավվի երևի ֆինանսական հարցերը բոլորիս, սակայն այստեղ անձնական գործերում մի փոքր լարումներ կստեղծեն, այսինքն հարաբերությունների ճգնաժամը մի փոքր սկսվում, ուշադիր եղեք, այն ժամանակաշրջանը ասցի ավելի կուլտուրական, ավելի ստեղծագործ մարդկանց ժամանակաշրջան է, իսկ մեզ բոլորիս, մնացածներիս, պետք է ավելի շատ լիցքաթափվել կինո գնալով, թատրոն գնալով, վերնիսաժ գնալով, այսինքն կուլտուրական տեղեր վայելել, այցելել և վայելել, որպեսզի հանգստանալ և լիցքաթափվել. Այսպիսով նաև զույգերը, իրենց հարաբերությունները գժտվելու փոխարեն, եթե այցելեն նման տեղեր, երևի թե քիչ ավելի կգժտվեն և այդ ժամանակաշրջանը, ճգնաժամը ավելի հեշտ կանցնեն. Նոր գործերը սկսում ենք մայիսի 15-ից, Մերկուրին դզվում է, ուղադարձ շարժման մեջ է մտնում, և այստեղ արդեն այն ամենը, ինչ արդեն վաղուց ուզում էիք սկսել, բայց ռետրո Մերկուրին մեզ խանգարում էր, խոչընդոտներ է ստեղծում և ընդհանրապես ժամանակ էր ձգում, այդտեղից արդեն կարելի է ակտիվ սկսել գործել. Յուպիտերն էլ արդեն կմտնի ցուլի կենդանակերպ, կարելի է սկսել երկարատև պլաների իրագործումը, որովհետև համ արդյունավետ կլինի, համ երկարատև կլինի այդ ժամանակվա սկսած գործերը, և այստեղ նույնիսկ առողջական առումով մի փոքր բարելավում կլինի, կարելի այդ ժամանակ բուժել ատամները, սկսել վերանորոգումները, եթե վերանորոգում էիք, ուզում սկսեիք տանը, ամառանոցում կամ որևիցե ուրիշ տեղ,
Նույնպես կարելի է ընտանիքում փոփոխություններ անել երկարատև. Եթե չեք վերանորոգում, ապա ինչ-որ ուրիշ գործեր եք ուզում տանը անել, կարող եք անել ընտանիքի համար օգտակար աշխատանք. Եվ ձեր այդ ժամանակվա արածը կլինի շատ երկարատև. Իսկ Յուպիտեր մոլորակը ծուլի մեջ է մտնում միջև տարվա վերջ, միջև 31-ը դեկտեմբերի, որովհետև նա այստեղ գնալու է առաջ, հետո հետ է գալու, հետո նորից գնալու է առաջ, այսինքն հետ ընթաց է լինելու ծուլի կենդանակերպում, այդ պատճառով նա երկար է այստեղ մնալու դեռ. Էներգիան շատ է, Յուպիտերն էլ ժամանակ առ ժամանակ, երբ մեզ մոտ արևը բարենպաստ ասպեկտ է անում ծուլի կենդանակերպում և մեր էներգիան շատանում է, Յուպիտերը էլ ավելի է շատացնում այդ էներգիան, իսկ երբ լարված է լինում, շաբաթվատեսությունների մեջ մենք կասենք երբ է լարված արևը կամ ուրանը, այսինքն Յուպիտերը կարող է շատացնել նաև այդ լարվածությունները, այնպես որ զգուշ եղեք, միշտ չէ, որ պետք է ակտիվ գործել։ 19-ին մայիսի նորալուսին է ծուլի կենդանակերպում, երբ արև լուսին միանում են և նույնիսկ Պլուտոնն է իրենց օգնում, որտեղ բարենպաստ ասպեկտ կան է արև լուսինին, այն ժամանակ ուրեմն կարելի է սկսել նոր, շատ լուրջ, ակտիվ գործունեություն։ Ամեն բան լավ է ընթանում, նույնիսկ Պլուտոնն է օգնում, հիշում եք, նա հզոր շատ մոլորակ է, և եթե լարված ասպեկտներ են, ապա կարող է փլուզել ինչ-որ բաներ նույնիսկ, իսկ այստեղ բարենպաստ ասպեկտներ կլինեն լուսնին և արևին, և նա կօգնի մեզ մեր գործունեության մեջ, սակայն ուղղակի մի բան է խանգարում, քանի որ Մարս մոլորակը գտնվում է Խեցգետնի կենդանակերպում, և նա կամաց-կամաց մոտենում է Խեցգետնի վերջին և լարված ասպեկտ է անում այս մեր Պլուտոնին։ Ուժային լուրջ մոլորակներն են Մարսն ու Պլուտոնը, նույնիսկ ագրեսիվ մոլորակներ են, այնպես որ այդ ժամանակ էլ մայիսի 19-ից հետո նույնպես նորից լարումներ կարող են սկսել, հատկապես որ Խեցգետնի կենդանակերպն է, իսկ Խեցգետինը, հիշում եք, տուն, ընտանիք, հայրենիք, հասկացողությունն է։ Դա կոնֆլիկտային սիտուացիա է ստացվում, իրադարձություններ են սպասվում երևի այդ ժամանակաշրջանում, մայիսի 19-ից հետո, երբ Մարս Պլուտոն լարվում են։ Անձնական կոնֆլիկտներ, երկրների միջև հարաբերությունները, ագրեսիվ գործողություններ, գործնական ոլորտում նույնպես ինչ-որ բաներ կարող են չստացվել, մարդիկ իրար չհասկանան և նույնպես փորձեն գործել ագրեսիվ ձևով։ Սակայն հիշեք, որ նույնիսկ այդ լարումների տակ գտնվելուց, միևնույնը այդ ամբողջ ժամանակաշրջանը գործելու ժամանակաշրջան է, այն ինչ որ մենք ուզում էինք, ցանկանում էինք, ինչ նպատակներ ունեինք, պետք է փորձել նպատակը աչքի առաջից չկորցնել և գնալ դեպի նպատակները, որովհետև իրականացնելու շանսեր կան։ Ուղղակի այդ ժամանակաշրջանում, քանի որ ծուլում դեռ կան մոլորակներ, բավականին համառությունը շատ մարդկանց կխանգարի գործունեության մեջ, որովհետև համառություն կարող են մարդիկ դրսևորել նույնիսկ մանրունքներում, լեզու գտնելը մի քիչ դժվար կլինի, բայց պետք է գործել։ Պլուտոն Մարս լարվածությունն էլ կամաց-կամաց կնվազի միջև մայիսի վերջ և այդ ժամանակը ասացի պրոդուկտիվ է և շատ գործունյա մարդկանց համար գործելու ժամանակն է արդյունքներ ստանալու համար։ 21 մայիսի արևը դուրս է գալիս
սուլի կենթանակերպից մտնում է երկվորակի կենթանակերպ, երկվորակը նույնպես ակտիվ կենթանակերպ է, այնպես որ մի դադարեք գործելը ձեր, շարունակեք ձեր ակտիվ գործունեությունը։ Ուղղակի արևը երկվորակում ավելի ոչ պրակտիկ է, միշտ չէ, որ մտածում է պրակտիկ գործունեության մասին իրենց բոլոր գործերում։ Մի քիչ ավելի ուշադիր եղեք, որտեվ կարող եք այդ ժամանակ դրսևորել մի քիչ թափթփվածություն, ոչ կենտրոնացում եւ այլը։ Ավելի ուշադիր, բայց ակտիվ գործելը շարունակեք։ Ինչ վերաբերվում է գնումների, կուզեմ նաեւ ասեմ, որ այդ ժամանակաշրջանում մարդկանց մոտ ցանկություն է առաջանում ինչ որ մեծ արժեքավոր գնումներ անել, գեղեցիկ տեխնիկա լինի կամ չգիտեմ էլ ինչի լինի, ցանկությունն է առաջանում առնել, գնել, գնեք ամեն ինչ բացի տեխնիկայից, որը որ մետաղյա է, օրինակ մեքենաների առովաճառքը կամ չգիտեմ այնտեղ գյուղ տեխնիկա, մի խոսքով երկաթյա իրերը առնելու ժամանակ, հատկապես տեխնիկա, եղեք շատ ուշադիր, որովհետև դրանք կարող են կամ շարքից դուրս գալ, կամ հետո պարզվի, որ նա լավ չի աշխատում, փչացած լինի։ Մի խոսքով ուշադիր գնեք այս տեխնիկա, մնացած գնումներին սահմանափակում չկա, գնեք ինչ որ ձեր դուրը գալիս է եւ ինչ որ ուզում եք։ Ուղղակի մայիսի 20-ի շուրջ պլուս մինուս 2-3 օր մի քիչ գնումներում եղեք կամ շատ ուշադիր կամ միարեք սպասեք դադարեք, որովհետև կարող եք գումար ծախսել իզուր, հետո զղջալ դրա համար եւ կստացվի, որ փաստորեն գումար կորցրեցիք։ Առողջականը, ուրեմն, այս ամբողջ մայիս ամսվա ընթացքում նրանք, ովքեր ունենում են ճնշում, եղեք ուշադիր, ձեր հաբերները ժամանակին ընդունեք, հետո լյարդի պրոբլեմներ ով ունի, կարող են այստեղ նորից գլուխ բարձրացնել նման հիվանդությունները, կոկորդը, անոթները, և ողնաշար, դրանք են ամենատրավմատիկ և ամենացավոտ տեղերը, ուշադիր եղեք այդ օրգանների նկատմամբ։ Հետո այդ վթարների հավանականությունն է շատանում մայիս ամսվա համարյա ողջ մայիս ամսվա ընթացքում, մի քանի օր իհարկե դադարներից բացի, բայց շատ ավելի լինում է, ուրեմն, վթարային իրավիճակներ ամսվա սկզբին, հատկապես լիալուսնի ժամանակ, այսինքն 5-ի շուրջը պլուս մինուս մի քանի օր, և արդեն 20-ին մոտ օրերին։ Շատ էմոցիոնալ ժամանակաշրջան է իհարկե ամբողջ մայիսը, երբ միջև ուրեմն Վեներան երկվորակից դուրս գալը նյարդային ժամանակաշրջանը, շատ էմոցիոնալ ժամանակաշրջանը, բայց երբ Վեներան մտնում է Խեցգետին, այնտեղ ավելի հանգիստ էինք լինում և մեր հարաբերություններն էլ մի քիչ շտկվում են և այստեղ արդեն կարելի մի քիչ ավելի թեթև շունչ քաշել։ Գալիս է ժամանակաշրջան, երբ ռոմանտիկ ժամանակաշրջան ավելի շուտ, երբ Վեներան ավելի բարի է այնտեղ։ Այդ ժամանակաշրջանը իհարկե օգտագործեք, որովհետև շատ հարաբերություններ կարելի է շտկել։ Նաև սովորելու ուսման համար լավ ժամանակաշրջան է, որովհետև ճիշտ է, ծուլում մի քանի մոլորակներ են և նրանց ազդեցությունը կա, դուք դժվար եք սկսում, դժվար եք որոշումները կայացնում,
որ պետք է սկսեք, պետք է այս ինչ ուսումը շարունակեմ կամ սկսեմ կամ քննություններ ունեք ինստիտուտում, դժվար եք նստում սկսում պարապել, դժվար եք սկսում, բայց հենց սկսում եք շատ լավ և արդյունավետ, բոլոր ձեր գործերը անում եք, կարողանում եք ավարտի հասցնել այն ինչ ուզում եք. Հետո ամեն ինչ շատ լավ է ընթանում. Սա ցուլի մի քիչ դանդաղաշարժությունն է, որ ազդում է այդ երեք մոլորակները մեր վրա, և նրա հատկությունն է, որ նա դժվար սկսում է, բայց հետո շատ լավ աշխատում է, այդ նույնը մեզ հետ է կատարվելու. Նու երևի թե այսքանը մայիս ամսվա համար, հաջողություններ եմ ձեզ բոլորիս ցանկանում, ցտեսություն.